զանազան տեղեկություններ ուղղակի մեկնաբանելու կարիք չկա, որևէ տերորի խնդիր չկա։ Մենք իրականացնում ենք մեր գործառույթները, իսկ գործառույթները իրականացնելիս կարծում եմ, որ պարզ վճարողները շատ դեպքում նաև սուբյեկտիվ դատողություններ են անում մեր գործողությունների նկատմամբ։ Մենք մանրներին և փոքր ձեռնարկատիրությամբ զբաղվողներին այսօր որևէ կոշտ վարչարությամբ չեն ներածվում։ Կարնարեն բնականաբար որևէ մեկնաբանում չեն տալիս այս պահին, որովհետև այնտեղ որոշակի գործողություններ են կատարվում, որոնք որոշակի գաղտնիության ճանաչելու են։ Ինչու այս դիշերը եւ դիմակավորված անձանցով։ Դիմակավորված անձինք չեն եղել, դիմակավորված անձինք սպասել են դրսում իրենց մեքենաների մեջ, վերջում օգնել են որոշակի փաստաթղթեր տեղափոխելու գործընթացում։ Ինչն է այդ հնչեղությունը, որտեղ է այդ հնչեղություն չկա, մենք անում ենք մեր գործառույթը։ Սովորական օրինակ ցերեկով գնալով կուտրական դիմերներ մարդիկ չեն եղել, արդեն ասեցի, հնարավոր չէ։ Գիտեք, հարցի վրա հարց է հնչում, չեմ հասցնում ընկալել։ Ուզում եք հասկանալ հարցերին հերթականությամբ։ Որն անհրաժեշտ է։ Ինչու՞ գիշերը։ Միայն այստեղ չի եղել։ Ասեն ինչու՞ գիշերը, որովհետև դատարանից համապատասխան սանկցիան ստացել են քուշ։ Պարզապես բարձրագույն բլոկում են փոփոխություններ տեղի ունենում, որը դա պայմանավորված միշակ պատասխանատուներ մաքսային բլոկում։ Եթե փոփոխություններ չեն լինում, ասում եք ինչու՞ չկան փոփոխություններ։ Հիմա կան փոփոխություններ, ասում եք ինչու՞ է պայմանավորված։ Չեն հարմարվում նոր իրավիճակին փոխում եք, թե իրենք են ճանաչում։ Անձանց, որևէ կոնկրետ անձանց վերաբերյալ որևէ դատողություն կամ որևէ բան չեմ կարող ասել։ Օրինակ Հովիտ Աբրամյանի փոքր պայմանավորված որ ազատվեց։ Ո՞վ է Հովիտ Աբրամյանը հեսա։ Վարչապետը խոսեց 100 օրից, եթե փորձեք ամփոփել ձեր պաշտոնալարման ընթացքում, հա, ինչ փոփոխություններ եղան, ինչ արդյունքներ, ինչ թվերի տեսքով կարող եք ասել պետեկամունքների կոմիտեն լրացուցիչ գումարներ հնարավոր եղավ ապավեկել հասարակային տնտեսության դեմ ինչ հաջողություններ, անհաջողություններ ունեցաք, ինչ փոքր խնդրում ընդհանրացնեք։ Եկեք մենք մեկ երկու հիշեք։ Այդ քիչամյակային թվերը ոնց որ հրապարակել էին եւ համաձայն լայն արտակարգում չէր իրականությունների առումով։ Որոշակի կոնկրետ թվեր այս պահին կարող ենք արձանագրենք հետեւյալը, որ մենք ըստ էության 8-7 ամսվա կտրվածքով ըստ էության հավաքագրել ենք այնքան ավել եկամուտ, որը որ նախատեսվում էր ամբողջ տարվա ընթացքում։ Ամբողջ տարվա։ Այո։ 7 ամսվա ընթացքում մենք ոնցա դրամարկային մեթոդով եթե ասենք, այսինքն զուտ հավաքագրումները, որոնք դեռ չենք կարող գնահատել որպես հարկային եկամուտներ, մենք ծրագրավորված 17 թվականի համեմատ 18 թվականի ծրագրավորված եկամուտների աճը արդեն ապահովել ենք։ Պան Անանյանը ճիշտ հասկացա, որ 7 ամսում դուք հավաքել եք 17 թվականի ոչ տարվա եկամուտների չափ, եկամուտ ճիշտ եմ հասկանում ձեզ։ 18 թվականի համար ծրագրավորված եկամուտները ավել էին 17 թվականի ծրագրավորված եկամուտներից ավելի քան 105 միլիարդով, 107 միլիարդով, եթե ես ասեմ։ Պան Անանյան, մենք 7 ամսվա ընթացքում այդ 107 միլիարդը զուտ հավաքագրել ենք, բայց ինչքանն է դրանից եկամուտը, մենք դեռ չենք հասկանում։